Եկեք խոսենք 7 թվի սիրային համակեցության մասին 1-ից 9 թվերի հետ։ 7 թվի համախումբն է 7-ը, 16-ը, 25-ը։ Երբ 7-ը հանդիպում է 1-ին, այս համակեցությունը հիմնված է փոխադարձ վստահության և լուրջ սիրո վրա։ 1-ը բերում է ջերմություն և սոցիալական ակտիվություն է հաղորդում 7-ին։ Սա նպաստում է, որ 7-ը դուրս գա իր լռության խորքից։ 1-ի խանդավառությունը, սակայն, ոչ միշտ է դուր գալիս 7-ին։ Նա սկսում է կորցնել իր հոգեհարազատ պահերը, երբեմն մենակ լինելու և լռության մեջ մնալու։ Երբ 7-ը հանդիպում է 2-ին, այս զույգը ինտուիտիվ միմյանց զգալու հմտություն ունի։ Նրանք հաղորդակցվում են նույնիսկ առանց խոսքերի։ 2-ը 7-ին հաղորդում է այն հուսականությունը, որի կարիքը 7-ն ունի, բայց չի բարձրաձայնում, սակայն 2-ն էլ պարփակվելու սովորություն ունեն, ինչը օտարացման կարող է նրանց տանել։ Երբ 7-ը հանդիպում է 3-ին, սա հրաշալի զուգընկերների խումբ է։ Սա իմաստունների միություն է։ 3-ը աշխարհը բացահայտում է գիտելիքով, իսկ 7-ը զգայական խորությամբ։ Նրանք հրաշալի զրուցակիցներ են։ 3-ի լավատեսությունը փրկում է 7-ին հուսահատությունից։ Այս համակեցությունը օր-օրի ամրապնդվում է հոգևոր արժեքների գիտակցմամբ։ 7-ի և 4-ի կապը յուրահատուկ է։ Այս մարդիկ մեկ ամբողջության երկու կեսեր են։ Նրանք միավորում են երկրային կայունությունը 4 և երկնային անսահմանությունը 7։ Երբեմն շատ ուրախ են, երբեմն տխուր, բայց դա չէ, որ նրանց կյանք կարող է բերել հակասություններ։ Դա յուրաքանչյուրին հատուկ գծից է ծնվում, երբ խախտվում է 4-ի կայունությունը կամ 7-ի խորհրդապաշտությունը, ճիշտ չի ընկալվում համապատասխանաբար։ Երբ հանդիպում է 7-ը 5-ին, այս համակեցությունում թեև երբեմն տեղատվություն և մակընթացություն է, սակայն 5-ի բերած աշխուժությունն ու թարմությունը, տեղեկատվական հոսքը, որին ոչ միշտ է 7-ը իր ցանկությամբ ուզում հասու լինել, 7-ի խորաթափանցության շնորհիվ այդ միությունը չի փլուզվում։ Այս համակեցությունում 5-ի անընդհատ փոփոխվելու ցանկությունը երբեմն լուռ վրդովմունք է պատճառում լռության ձգտող հոհուն 7-ին, բայց այնուամենայնիվ նրանք մագնիսի պես ձգում են իրար։ Երբ 7-ը հանդիպում է 6-ին, այս համակեցությունը հզոր զտման փուլ է անցնում։ Թվում է 7-ը անհաղորդ է 6-ի մեջ բռնկված սիրո կրակին, սակայն իզուր։ Նույն զգացողությամբ նա է վառվում, սակայն 6-ը բարձրաձայնում է, իսկ 7-ը լուռ է, հայացքը խոնարհում է։ Այս միությունում 6-ը պետք է սովորի առանց խոսքերի ընդունի 7-ի սերը, իսկ 7-ը պետք է սովորի բարձրաձայնել իր ներսում կատարվածի մասին։ Երբ հանդիպում են 2 7-եր, սա երկու միստիկների խոր հոգևոր կապ է, որը թվում է դուրս է երկրային ստանդարտներից։ Իրականում սա երկու միայնակների միություն է։ Այդ միությունում յուրաքանչյուրը մյուսի հետ է, բայց այնուամենայնիվ միայնակ է։ Նրանց միջև թեև չկան ակնառու հակասություններ, սակայն յուրաքանչյուրն ունի իր անհամաձայնությունը մյուսի դրսևորած որոշ արարքների հանդեպ։ Նրանք փոխադարձաբար ընդունում են իրենց սխալները և հաշտության եզրեր գտնում։ Երբ հանդիպում են 7-ն ու 8-ը, 7-ի խորհրդապաշտությունը 8-ը ամրապնդում է իր նյութական բարիքների ապահովմամբ։ Նրանք իրենց լռությամբ և լրջությամբ ստեղծում են համակողմանի սիրո միջավայր։ Հակադրություններ թեև լինում են, բայց զուտ գաղափարական։ Նրանք կենցաղային վեճեր չեն ունենում։ Նրանք թեև իրենց սերը ի ցույց չեն դնում աշխարհին, սակայն նրանց հավատարմությունն ու փոխադարձ հարգանքն անսասան է։ Երբ 7-ը հանդիպում է 9-ին, այս համակեցությունը գիտակցված հարաբերությունների ծնունդ է։ Սա 9-ի իմաստնության և ուժի, 7-ի հարմարվողականության և խոհունության տանդեմն է։ Հզոր էներգետիկ միություն է, սիրո անբռնազբոս թագավորություն։ Այս համակեցությունը ամուր է, երբ երկուսն էլ ձգտում են խաղաղության։